Նոր լուսարձակները գրավում են թե ձևով, թե պայծառությամբ, ռադիատորի քողարկիչը զարմացնում է ինժեներական ու դիզայներային լուծումներով, հակամառախուղային լույսերն էլ նախկինի համեմատ ավելի վերև են բարձացել, որ ավելի ուշ կեղտոտվեն, սակայն բոլոր նորություններով հանդերձ ընդհանուր դիմագծերը մատնում են Toyota Land Cruiser Prado ամենագնացը։ Պայքար անհաղթահարելիի դեմ մարտահրավեր լեռներին ու անդունդերին Հարավկովկասյան շուկայի համար Վրաստանում 5-րդ սերնդի նորացված Պրադոյի շնորհանդեսին ամենագնացի հատկությունները ներկայացնում են առանց բարերի պարի լեզվով։ Հետաքրքրասերներին Toyota-ի Կովկասյան գրասենյակի նախագահն է պարզաբանում։ Դասում լավագույն է լինելու համար այս անգամ էլ ճապոնացի ինժեներները օգտագործել են ամբողջ երևակայությունը։ Ֆանտաստիկ մեքենա է, նոր մոդելը նախորդների ջառանգել ամենալավ հատկանիշները։ Դրանցից մի քանիսն այս մեքենայում վարորդներին կզարմացնեն նոր լուծումներով։ Նոր Պրադոն անվանել ենք ճանապարհների արքա։ Համոզված եմ, դուք էլ կհավանեք ավտոմեքենան։ Ավտոմեքենա մուտք գործելու համար բանալին գրպանում երկար փնտրելու կարիք չկա։ Նոր Պրադոյի համակարգն ինքնուրույն կորսա դրա ազդանշանը, եթե այն իհարկե ձեզ մոտ է։ Նույն տրամաբանությունը գործում է նաև ավտոմեքենան գործարկելու պարագայում։ Բանալին կարող է շարունակել ձեր գրպանում մնալ, բավական է սեղմել հայս կոճակը։ Ոչ միայն արտաքին նորությունները, այլև առաջին հերթին բովանդակային փոփոխությունները։ Տարածաշրջանային շնորհանդեսին Toyota Երևանի գլխավոր մենեջեր Սերգո Էլբակյանի ուշադրությունից չեն վրիպում։ Փորձնական վարման ժամանակ մեքենայի ընթացքը կառավարման պարզությունը ապացուցում են, Toyota-յում այս անգամ էլ չեն շեղվել սկզբունքային 3 չափանիշներից՝ դիմացկունություն, վստահություն, անվտանգություն։ Վստահ եմ զգուշում, որտեվ դուք տենում եք ճանապարհը ինչ ձևի է։ Այսինքն որևէ, այսպես ասած, անհարմարություն այս ճանապարհի վրա չես զգում։ Նորությունները ոչ պրոֆեսիոնալ վարորդներին աներևակայելի կթվան։ Մոնիտորին առաջին անգամ հայտնվում է պատկեր ոչ միայն կողային տեսախցիկներից, այլև կարծես տիեզերքից, թույլ է տալիս քառակողմ տեսադաշտ ունենալ։ Մյուս համակարգերն էլ օգնում են անառիկ ժայռեր մագլցել։ Հմուտ վարորդ լինել պարտադիր չէ, հարկավոր է միայն կառավարել ղեկը։ Ուղղակի ղեկն էս շարժումը աջ ձախ ու ոչ մի բան էլ չես սխում, ոչ գազին, ոչ տորմուզին, ավտոն ինքնուրույն, այսպես ասած, անցնում է այդ խոչընդոտները, կլինի քար, փոս։ Ճապոնական ավանդապաշտություն ու ժամանակակից տեխնոլոգիաները համադրել մեկ մեքենայում տեխնիկական լուծումներ գտնելուց ավելի դժվար էր, վստահեցնում է Toyota-ի տնօրեններից Յուսուկի Տատեբեն։ Ավանդույթների շնորհիվ է, որ նոր Prado-ն նման է նախնիներին։ Տնօրենի խոսքով Land Cruiser-ի արտաքին ու ներքին հարդարման մեջ գերակշռում են նախորդ Prado-ի ու Land Cruiser 200 մոդելի տարրերը։ Տատեբեն վստահ է, նոր Prado-ն անպայման կդրսևորի իրեն հայկական լեռներում։ Հայաստանը լեռների երկիր է, ինչպես Ճապոնիան։ Կարող եմ հավաստիացնել, որ նոր Prado-ն ստեղծված է Հայաստանի ճանապարհների համար։ Անձրևից հետո վրացական խաղողի այգու ցեխոտ ու նեղ արահետներով մեր տեստ դրայվն էլ ցրեց Prado-ի հարմարավետության մասին բոլոր կասկածները։ Նոր Prado-ն ուղղակի ստեղծված է երկար ճամփորդությունների համար, օթորակման համակարգը յուրաքանչյուր շարքում նստած ուղևոր կարող է յուրովի կարգավորել։ Անգամ երրորդ շարքում նստած ուղևորները կարող են հեշտությամբ մեկնել ոտքերը, տարածել ձեռքերը։ Ճապոնացի ինժեներները հերթական անգամ ապացուցել են՝ Prado-ն եւ նեղվածքը հոմանիշներ չեն։ Prado շարքն արտադրվում է 1951 թվականից, առաջին գունավոր հեռուստացույցի երկրի առաջին արհեստական արբանյակի ու Fidel Castro-ի հեղափոխության տարեկիցն է։ 66 տարում հասցրել է լայն տարածում գտնել աշխարհում գոյություն ունեցող 193 երկրից 190-ում։ Հայաստանում Toyota Prado-ն սպառողներին է առաջարկում Toyota Երևան ընկերությունը։ Արսեն Թումանյան, Վարդան Գրիգորյան, հրաբեր։